Նկար, անհայտությունից եկած մի պատկեր, մի երազ կամ հեքիաթ, որ ներդաշնակորեն միահյուսվում է մեր կյանքին ու դառնում նրա անկախտելի մասնիկը, մեր մասնիկը, առանց որի աշխարհը շատ անգույն ու թերի կլիներ, ու նաև անչափ գորշ ու անհետաքրքիր։ Հրաչյա Հայրապետյան։ Ամեն ինչը սկսվեց 10 տարեկան ժամանակ, ասենք, երբ հայտնվեց, ասենք, ես հայտնվեցի Վանիկ Շալամբյանի դեմը, ինքը ուներ փոքրիկ խմբակ, որը հիմա արդեն հայտնի նկարիչներ են, այդ խմբակում ամենափոքրը ես էի, այնտեղից սկսվեց իմ կյանքը արվեստի մեջ, այդ խմբակ, նկարչության մեջ, ավելի շուտ, միաժամանակ, որ արդեն դպրոցում երկրորդ հերթեի, դա հանգիստ անցավ, չնայած մեջս կար իհարկե։ Եվ նորից հայտնվեցի Վարիկ Շահամբյանի ասպարեզում, ասենք, և շարունակեցի պաստորեն արդեն այն ձգտումը, որ ընդունեմ Տերլեմեզյան։ Սենց մեծ ժանքերով ես ընդունվեցի, իհարկե, շատ դժվար էր։ Բայց հետո արդեն երկրորդ կուրսից լուրջ, ի շնորհիվ իմ շրջապատի Վանիկ Շահամբյանի աշխատասիրության, որտեղ այնտեղ այնքան մեզ քարոզեցին, որ աշխատանքն ապան, հիշում եմ իմ կին մանկավար Հրանուշ Մատինյան կար, ասում էր այնքան պետք կան նկարեք, որ Մատիտի կռպոցը թղթի վրա երազում տեսնեք, ես կյանքումս մի անգամ տեսա այդ կռպոցը, ասինքն շատ էինք աշխատում, և դրանց հետո արդեն շարունակվեց մեծ վարպետներ, ինձ համար շատ մեծ քայլ էր, որ Մոկուչ Քամալյանի մոտ հայտնվեցի մի կարճ ժամանակում, այդ մարդը, ոնց որ ես միշտ համեմատել եմ, ոնց որ ռուս արվեստի մեջ Չիստյակովը, մանկավար նկարիչների համար, մեր արվեստի մեջ նկարիչների համար Մոկուչ Քամալյանը, այդ մանկավար մարդը, որ հիմա մեծագույն վարպետները սաղ Մոկուչ Քամալյանի աշակերտներն են։ Ինչ է պատմում նկարը, ինչ է թաքցնում իր խորքում, ինչ է ուզում մեզ ասել, ամենից լավ դա գիտի ինքը, հեղինակը։ Քարվաճարի շրջանի գյուղերից է Զուար գյուղը, շատ հեքիաթային մի հատ գյուղ, աշնան էինք իհարկե այնտեղ։ Ղարաբաղում։ Հա, Դադևանքի մոտ, Ղարաբաղում, այո։ Շատ սիրուն գյուղ էր, իրենց հենց լրիվ բնությունով, և Աստուծո տված այն շնորհքը իր մեջ, որ կար թե տանձը, թե խն, թե մրգերը, թե ասենք, թե ինչ-որ տարբեր անտառային բույսերը։ Եվ այդ սարը, սենց հիշացնելով մեզ, որի վրա սենց անտառ էր փրված, շատ գեղեցիկ ամեն առավոտ արթնանում էինք, բոլորս այդ իրան նայելով ամեն անգամ, ասենք, պատկերում էինք։ Սրանք սարի տակ էր, հա, միջապես։ Այո, այո, սենց սարերի մեջ, սենց սարի տակ ես գյուղը։ Գետ էր հոսում, իրեն կարմարախայտ լավ ձկներով։ Աստորեն ոգի շնչվել ենք ես ամենով։ Այո, մի շապատ ընկերներով սենց պոստոս ամեն անգամ սենց նկարանկարի հետևից աշխատում էինք։ Իրեն ցուրտ ծմերնա Աբովյան փողոցը, Հինավուրց Աբովյանը, 2000 թվային հլ ինքը կար, այդ հին իրեզ շարունակությունը դեպի ծումը, ունիվերմագը և այս պատկերումը, ասենք թե շատ սարը վիճակում ես ես իմա այս շենքը չկա, այլ ու այս շենքը ռեստավրացիա արած կա, իսկ լրիվ մնացած չորս կողմ ասեն բարձրացան, բարձրահարկ շենքեր են լրիվ։ Ինչ-որ առումով պատմական, այո, պատմական շատ հին, այո, այն Աբովյան փողոցի այդ պատմականն այդ շենքը ինձ շատ հրապուրեց։ Մինչև հիմա ճիշտ է, ինքը կա բան վիճակում վերականգնված, բայց այն հրապուրիչ տեսքը չէ, իհարկե, բնական է, ուրիշ ուրիշ է։ Իսկ այս կողքը ձմեռային Դիլիջանը, վայ, Դիլիջանը ձմեռը մի ուրիշ տիպի է լինում, շատ տաք, հենց ձունը գալիս է, մյուս օրը պայծառ կապույտ երկինք, արդեն սենց մալխուղը կաման չքանում է, ու սկսում են բացվել տարբեր գույներ,
կանաչը այն, որը հլա դեռ մնացել է, այն աշնանային դեղինները, որը դեռ հլա կան, այդ զիմրային շնչի մեջ մի ուրիշ հեքիաթային աշխարհ են ստեղծում։ Բարավ, երբ որ հայրենիքը դե։ Այո, եւ դրանով իրով ընկալում է ուրիշ է, չէ՞, զգացողություն։ Ընկալում է, շատ գեղեցիկ։ Որեմ ասեմ այն Աթենքի, որ եղանք մենք Ակրոպոլը, Աթենքի հիացանք, սաղ կյանքս ես քնություններ եմ տվել եւ սովորել եմ, ասենք, արվեստի պատմությունից։ Հին հունական արվեստը մի քիչ աչքերով տեսնում ես այդ ամեն ինչը։ Փայլում է, փայլում աչքերդ։ Ուղղակի ես հիանում ես։ Պատմությունը կենթանանում է։ Լրիվ, լյովի։ Երևի ներշնչանքներ ուրիշ էր այնտեղ։ Իհարկե, լրիվ, ես աշխատում եմ ես մի քար հետս Ակրոպոլիս տանեի։ Չկար, մոնիկալ չկար, բայց մի հատ գտա։ Բոլոր քարերը տարել են։ Տարել էի, չկար։ Մի փոքր գտա։ Որտեվ հանելն էլ էր պրոբլեմ, ստուգում էին։ Բայց այդ փոքրը բազա չստուգեցին։ Ամեն դեպքում մնաց նկարը։ Ինչ զգացողություն է դա, նկարելը, ինչ է տալիս նկարչին, ինչ է վերցնում նրանից։ Ավելի շատ բերկրանք, թե տխրություն է պարգևում նրան։ Եվ արդյոք իսկապես այդ ստեղծագործական ակնթարթներն անզուգական են ու անմոռանալի։ Արվեստը շատ դաժան աշխատանք է ինձ համար։ Դա պետք է շատ ուժեղ լինես կյանքում, որ իրոք կարողանաս այդ ամեն ինչին դիմանաս։ Արվեստագետ լինելը, ոնց որ Վանիկ Շահրամյանն էր ասում, եւ խորհուրդ է տալիս արվեստագետի կանանց՝ դուք պատրաստ եք լինեք արվեստագետի կին։ Գիտեք, դա ինչ համարցակ քայլ է ձեզ համար։ Ուրեմն ասեմ, որ արվեստագիտի կյանքը շատ դաժան է այդ տեսակետից, ասենք, թե միշտ չէ, որ կարողանաս ինչ-որ հասնես բարձունքներին, նայած ժամանակներ, ոնց ինչ, բայց իրոք հանգստանում ես։ Ու հենց ես սենց եմ պատկերացնում, ես միշտ դժգոհ եմ իմ անելուց։ Եթե հենց ես արդեն գոհ եղա, մի բան, որ իմ մոտ ստացվել է, ես արդեն վերջացած նկարիչ կլինեմ։ Դա միշտ պետք է ամենախիստ քննադատը նկարիչը ինքը պետք է լինի իրեն նկատմամբ։ Միշտ չհագենաս քո արածից, դրանով դու ավելի գնում, պետք չի ասենք շատ բարձանալ, դու քեզ համար դու դրանով ստեղծում ես մի աշխարհ, կողքինները դա նկատում են, ոչ բոլորը, բայց նկատում են։ Եվ քո մոտ ոչ թե ուրախություն, այլ հանգստություն է տալիս։ Ու եթե մեկ-մեկ է, որ լավ ստացվում է, ոչքի հետ փակում ես, ընկնում ես կրեսլոյի վրա, համատում ես, ոնց որ մի հատ լավ կնոջ համբույր ես։ Ես տենց եմ զգում, արվեստը ամեն ինչ է, թե մարդու մակարդակն է բարձրացնում, ճաշակը, գիտելիքը, կուլտուրան, այդ ամեն ինչը դրաս պետք է լինի միջը, պետք է նույնը ես սովորացնում եմ ուսանողներին, որտեղ դասավանդում եմ, ոչ միայն նկարել եմ իրենց սովորացնում եմ կուլտուրան, վերաբերմունքը մեկը մեկին նկատմամբ, որտեղ ապագա արվեստագետը պետք է ինքը միշտ ինչ-որ մի բանով բարձր լինի, որտեղ արվեստը մի ուրիշ աշխարհ է։ Ինչ է հայրենիքը արվեստի մարդու համար, ինչպես է նա անկալում այդ հասկացությունը, որը շատ տարբեր է տարբեր մարդկանց պատկերացմամբ։ Երևի ամեն մեկն ունի հայրենիքի իր ըմբռնումը, հատկապես արվեստի աշխարհում ապրող մարդը։ Իհարկե, հայրենիքը լավ ուրիշ բան է։ Բոլորի համար, բոլոր ազգերի համար, ինձ թվում է հայրենիքը հայ համար, հայրենիքը, որ եկել են, գոյատևել ենք, ոս կամ ոտնատակից հետո սենց ապրում ենք, ստեղծում ենք, դա ինձ թվում է հայրենիքն է, որ իրանց պահել է այս բնությունը, որը մենք ունենք, որը շատ տարօրինակ և յուրատեսակ ոչ բոլոր տեղեր կամ մեր բնության նման, ժամանակին գարուն, ամառ, ձմեռ, աշուն, իրա ծուր ձմեռով, շոգ ամառով, գարունը ծաղկած գեղեցիկ, աշունը գեղեցիկ, ուրիշ տեղերը դրանք շատ պայմանական են։ Մեր մոտ Աստված ոնց որ ես ազգին ստեղծել է մի միջավայրում, որ ամեն ինչս ես բնությունը իրեն օգուտ է բերում։ Ու դրանով հայրենի քաղաք, երկիր, հայրենասիրություն ինձ թվում է բոլորի մոտ պետք է լինի, և դա կա ամեն մեկը իր չափով։ Եվ բացի հայրենասեր, հայ լինելուց, իր խողը սիրելուց, իրեն քաղաքն էլ է սիրում,
ամեն մի փոքր ասենք թե ինչ որ վատ բանի համար ափսոսում է, բայց չի կարողանում ձեն անել։ Ես նկատի ունեմ Դիլիջանը, որը փայտե քաղաք էր, գեղեցիկ փողոցներով եւ լրիվ վերածվեց ինչ որ մի ուրիշ տուֆի, ռոզվի, որն էլ հիմա արդեն չես պատկերացնում այդ վարդագույնը տուֆն էլ ինչ որ սարավ եւ մնաց մի ուրիշ պատկեր է։ Այդ հնուց ես միշտ ափսոսում եմ։ Ուրիշ երկրներում նայում ես ոնց են իրենց հայրենիքը, քաղաքը, օջախը պահպանում։ Մնում են ապշած։ Մեզ մոտ աշխատում են, ինչ-որ վերացնեն։ Ավելի բարք, բարիքավոր եսիմ ինչ սարքեն, ավելի բարիքավորը հենց են հիմնավոր արմատները դրել այն խորքից։ Տվել քաղաքը, փողոցը, բակը, տունը։ Կա հայրենասիրություն, այդ հայրենասիրության այդ բանը, որ ստիպում մարդուն իրոք մնա արերի իրեն երկրում և շարունակի ապրել։ Մեզանից յուրաքանչյուրն իր սկզբունքներն ունի այս կյանքում, որոնք շատ էական են մեզ համար։ Իսկ ինչն է կարևոր արվեստագետ մարդու կյանքում և իհարկե արվեստում, ինչն է հիրավի կենսական նրա համար։ Մի անգամից կարող եմ ասել, գույնը։ Ես Վանիկ Շահրամբեյանն ասում եմ, ինքը Վանիկ, Մինա Սավիտիսյանը ինչով է լավ նկարիչ, ասում էր, այդ մարդը հեքիաթային գույններ է տեսնում, այդ գույների աշխարհը արվեստագետի համար, չեն ասում գեղանկարչություն, գունանկարչություն և արվեստը ինչով է աշկ ծագում, իր գունագեղությամբ, այդ գույնային, որը մենակ կարում են նկարիչ տեսնել մեծամասամբ, ճիշտ է, մարդիկ էլ են տեսնում կողմից, բայց նկարիչը ավելի իրեն ինքը վառ է տեսնում, թե հողը, թե երկինքը, թե բնությունը, ծառերը, տարբեր երանգներով, ինչով մեծացան, ասենք թե տարբեր ժամանակաշրջանի, ասենք թե նկարիչները սկսած Ռենեսանսից հետո, ասենք թե տարբեր ուղղություններ ձեռք բերելով, իրանց մոտեցումը դեպի արվեստը, թե գույնով, թե ժամանակակից ինչ-որ ոչ մտցնելով, ոչերով իրենց, բայց գույնը ինձ թվում է միշտ ամենակարևորն է։ Իհարկե, ես միշտ դեմ եմ եղել ծառումների, բայց դա իր ժամանակը ունի։ Եթե արդեն լրիվ պատրաստի նկարիչ ես, արդեն կատարել գործված գրագետ, դու կարող ես քեզ թույլ տաս շեղումների մեջ խաղաս, գույնով շատ օգտագործես, քանզի գծային և գրագետային նկարչությունը։ Դեռ համար միշտ գույնը ինձ համար արդեն այս պահին ավելի մեծ բան է ասում։ Եվ ոճը նկարչության մեջ, ինչու է մարդ մեծություն իր այս բանում, համ թե գույնով, թե ինչ-որ ոճային մի հատ էֆեկտ ստեղծում իրեն համար, իրեն աշխամար, որ մատնացով ասում են, այս մարդը, այս գործը այս նկարիչինն է։ Այնուհանդերձ, ինչ է նկարչությունը որպես երևույթ, որպես առանձին մի իրողություն, որը վաղուց արդեն ապրում է իր ուրույն կյանքով և դարձել է մեր կյանքի անբաժան մասը, ինչպես այն կբնութագրի հենց նկարիչ մարդը, ինչպես են ազգում այդ ամենը և խոշոր հաշվով ինչ է այն իր համար։ Մասնագիտություն ինձ համար առաջին հերթին, թե արհեստ, թե արվեստ, ես տենց եմ ընկալում, ոնց որ ես հիշում եմ, իհարկե կարող կոպիտ օրինակ բերեմ, իմ ուսուցիչներից մեկը, դասախոսներից, Արմենաթայան ասում էր, նկարեք, սովորեք, նկարեք, գոնե Լենին նկարեք, հացի փողը, հենց էր մտել մեր մեջ, դա մասնագիտություն է, որը դրանով, որ դու կարողանում ես ապրես և գոյատևես և շարունակես քո կյանքը, կարող ես ինչ-որ սխալներ լինի դրա մեջ, ինչ-որ, բայց դա է բոլորի համար, արվեստը ինձ համար, հավելշուտ, համ մեծ երևույթ է, որով ես հրապուրվում եմ, հանգստանում եմ, իմ առողջության համար շատ լավ ազդում, ամեն մի վրցինի հարվածը, ամեն մի
խաղը եւ գործը, որը վերջացնում եմ։ Եվ որը եւ վաստակը, որը ասեն թե արդյունքը տեսնում եմ։ Ապրում եմ արվեստով, շնչում եմ արվեստով, հարապուրվում եմ եւ շարունակում եմ ապրել միայն արվեստի մեջ։ Դա իմ մասնագիտությունը եւ կյանքիս ապագան է։